Որ ձուկ, որոշել էի այսօր քեզ չկապեի, բայց տեսնելով, թե մեքենայի վրա ինչպես ես հաչում, չկապել չկարողացա, դու էլ խելոք պահի քեզ։ Բլեքը առանձին պատուհան, բրաունը և մալինայի գլուխը անպակաս են։ Դե, գնացինք որ ձուկ։ Որ ձուկ, Շնորհք, հա, մարդը անցնում ա, ձեն ինչ գործով ա։ Դու արի ստեղ, ինչ էիր հաչում, հու՞։ Գիժ։ Մալին։ Բրաուն մի կոտորի քեզ, ներս անցեք։ Հա, մի քիչ զբաղվի, իրենք էլ այնտեղ մի քիչ զբաղվեն, մինչև մտնեմ ներս գամ։ Մի հատ կարող ա ներս անցնեիր, մարմնի կեսը կախվել ա, ներս անցի գալիս եմ։ Ո՞վ ա շուռ տվել ձեր վանդակը, որի մեջ առանձնապես չեք էլ մտնում։ Հը՞։ Կռիվ ա գնացել այստեղ, հլա ասեք տեսնեմ։ Հա, Լունտիկ, ի՞նչ կա։ Հը, Լունտիկ։ Թիթիզներս։ Վայ, Մուլտիկ, մի խփի Լունտիկին։ Ասում ա, հերիք ա, գնաս գաս։ Է, կերեք ու ձեզ խելոք պահեք, եղավ։ Բրաունը ստի, որ ավելորդ մազերը չի սկսում, Բրաունից չի լսում, շատ ա, Բրաունը։ Հա՞։ Բրաուն, այ տղա, խելոք մնա։ Վերջ, ինչքան կարողացա, մաքրեցի Բրաունի մազերը, քոնն էլ, մի քիչ էլ հեսա քոնը, ջուրը կա, կերեք, խմեք, լավ մնացեք, մինչև տեսնենք ինչ ա լինում։ Էստեղ ես ուզում նստես, լավ։ Էս քո տեղն ա, հա՞։ Դե լավ, ոնց ա քոնն ա, նա էլ Ավրորային ա, ինչ էլ բաժանել եք տեղերը իրար։ Հայացք, պառկելու դիրքը, այ Զաբել։ Ամեն մեկդ մի տեղ նստել եք, ասում եք, բերեք ուտեմ։ Ուժեղ ա, գիտես, Ավրորա։ Դե լավ, կեր, հա, կեր, սիրունս։ Հա, պառկած դիրքով ուտելու համբավ ձեռք բերած Զաբելը։ Կեր, կեր։ Էս դու մի քիչ կերար, հետ գնացիր, հա։ Էդտեղ հարմար ա քեզ։ Մի բուռ հնից կար մի փոքր, փաստորեն որ ձուկ հինն ավելի հաճույքով ես ուտում դրա համար, հա։ Ուտում ա նորը, բայց հինն ավելի հաճույքով, իսկ Զաբելն ու Ավրորան նորն էլ մեծ հաճույքով ուտում են։ Երկու վախկոտները իրար մեջք մեջքի նստել։ Հա, վախկոտ, չես գալի առաջ, էստեղ ես ուզում նստես։ Հա։ Եկել է սիրունիկս, արի, արի պուպուշս։ Ինձ հասկանում եմ, սիրունիկ, դու էլ չսիրեցիր նոր կերը, հա։ Ջոկումա հներն ա ուտում։ Հա, փիսոիկներ, հիմա ձեզ համար մեքենայի տակ կեր կլցնեմ։ Փիսո ջան, հեսա, քունն էլ էստեղ եմ լցրել, վերջ, կերեք։ Հինն է կեր, նորը որ չուտես, ոչինչ, հեսա ուտողները կգան։ Ես գնամ Սպիտակենց մոտ։ Ի՞նչ ա, պուպուշ, դու էլ ես չես ուտում, բայց երեկ լավ կերել ես։ Թողել ա, որ էն մյուս վախկոտը գա ուտի։ Սա նրա մասին մտահոգվում ա։ Էս մեկին դեռ էսքան մոտենում եմ, նրան ընդհանրապես չեմ կարողանում մոտենալ։ Դե լավ, ես գնացի Սպիտակենց մոտ, կուտես, կուտես, չէ, դու գիտես։ Վախկոտ, գնա, երևի թե քո համար ա պահել, հա, ինձ տեսավ ու փախավ։ Ա, փիսունիկ, ի՞նչ։ Ասա, կեր տանք, արի։ Գնա կեր, փիսուլ։ Դու արի ինձ հետ, վախկոտ։ Հետո վաղ կսկսա ասում։ Լսի, վախկոտ, քո էն մյուս վախկոտը էնտեղ ա։ Գնաս կասես այնտեղ կեր կա, որ թողել ես, գնա ու շունը գիտի կեր կա ինձ մոտ։ Հետապնդում է ինձ, բայց այնքան հեռվից, որ ես նրան ուղղակի չեմ կարող կերակրել։ Չէ, այ, ծանոթ է։ Մենակ դու կարաս, այնպես թաքնվես, որ չտեսնեմ ու մեկ էլ պտտվեմ, տեսնեմ հետևից կանգնած ես։ Դե իմ քեզ գիտես, Սպիտակ, դու արի, լավ արի։ Արի, արի։ Կեր Սպիտակ, Սպիտակին մի փոքր հնդկաձավար եմ բերել, գրեչկա, որովհետև ինքը նոր կերը չի ուտում։ Սևուկն ու արջուկն ուր են, Սպիտակ, հան։ Ահա, անունը տվեցի, եկան, եկան։ Եկավ, եկավ արջուկը ու միանգամից Սպիտակը կողք անցավ։ Արի, արի, Սևուկ։ Հա, դու նստեցիր Վախկոտի կողքին, դե լավ, արի։ Վախկոտ, երեկ նորն ուտում էիր, այսօր ինչի՞ չես ուտում, միայն հինն ես ուտում, Սևուկը։ Լավ ա, նորն ուտում ա։ Երկու պրոբլեմատիկներս էլ։ Իրականում կենդանիներն էլ են, թեկուզ դրսում են, բայց շատ տարբեր են։ Իրենց կերակրելը նույնպես բարդ է։ Մեկը մեկն է ուտում, մյուսը մյուսն է ուտում, մեկը այնպես անել, որ ոչ ոք սոված չմնա։ Դե հա, եթե շատ բարձրակարգ կեր լինի, բնական է բոլորը կուտեն, բայց հաշվի առնելով, թե ինչքան կենդանի կա, ես էկոնոմից բարձր ցանկացած դեպքում չեմ կարող ինձ թույլ տալ գնել, ցավոք։ Այսքանը։